Բարև ձեզ, առաջիկա 30 րոպեներին խոսենք հազարամյակների մարտահրավեր ծրագրի վերաբերյալ։ Բանն այնն է, որ Հայաստանն այս տարի չի համապատասխանել ծրագրի չափորոշիչներին, որոնք են այն ոլորտները, որոնցում առկա խնդիրների հետևանքով Հայաստանը անցողի 50%-ի փոխարեն հավաքել է ընդամենը 48%-ը։ Ներկայացնում ենք տեսանյութում։ Հազարամյակների մարտահրավեր ծրագրի շրջանակներում Հայաստանը վերջին անգամ դրամաշնոր է ստացել 2010 թվականին, որտեղ են ուղվել գումարները և ինչ խնդիրներ են լուծվել, ներկայացնում ենք տեսանյութում։ Հազարամյակների մարտահրավերներ ծրագրի չափորոշիչներին չհամապատասխանելու թեմայի շուրջ զրուցել ենք ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանի հետ։ Մարուկյանի գնահատմամբ Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարության կողմից իրականացվող ծրագրի շրջանակներում Հայաստանին դրամաշնոր չտրամադրելը հաղորդագրություններ հենց Հայաստանի կառավարության համար։ Հազարամյակների մարտահրավեր ծրագրի չափորոշիչներին փաստորեն Հայաստանն այս տարի չհամապատասխանեց 50% նախնական շեմեր ու 48% տրվեց Հայաստանին։ Սրա պատճառների մասին եթե խոսենք, չափորոշիչներին Հայաստանը չի համապատասխանում և փաստորեն մենք դիմում ենք, բայց այդ ծրագրի համար Եվրասիական տնտեսական միության երկրներից միակը, փաստորեն, ինչ պատճառները, որոնք են ու նաև հետևանքները։ Այն, որ մեզ համար այդ ծրագիրը դեռևս դիմելու առումով ենթակա է դիմելու, այսինքն առկա է, հա, որ Հայաստանը իրավունք ունի դիմել, սա շատ կարևոր հանգամանք է, որովհետև կարող էր դա անգամ չլինել, այսինքն մենք իրավունք չունենայինք դիմել, սա շատ կարևոր է, բայց մյուս կողմից մենք դիմում ենք եւ չենք բավարարում պահանջներին, եւ եթե դուք հիշում եք, թե ինչ եղավ, որ մենք չբավարարեցինք այդ պահանջներին, այն ժամանակ պարզա մարտի 1-ի դեպքեր, դրանից հետո հետընտրական process-ներ, եւ մենք սկսեցինք չբավարարել այդ պայմաններին։ Այդ դեպքերից անցել են մոտավորապես 8-ը շատ երկար տարիներ, հա, եւ որևէ բան մեծ հաշվով չի փոխվել, այսինքն կա իմիտացիա, կա ինչ-որ շղարշ, բայց ռեալ, երբ որ կոնկրետ չափորոշիչներով գնահատում են Հայաստանը, ապա Հայաստանը չի բավարարում այդ պայմաններին։ Իսկ պայմանները մոտավորապես գոնե եթե հիշելով ասենք, որոնք են դրանք։ Դրանք ժողովրդավարությունն է, արդարացի կառավարումն է, իրավունքի գերակայությունն է, մարդու իրավունքներն ու հիմնար ազատությունները։ Հիմա եկեք արձանագրենք, բոլոր այս ուղղություններով Հայաստանը Եվրասիական տնտեսական միության անդամակցելուց հետո ետընթաց է արձանագրում, այսինքն ասոցիացիան համաձայնագրի բանակցությունների գոնե ընթացքում, հա, որոշակի բարեփոխումներ էին իրականացվում, Հայաստանը որոշակի առումով զսպված էր Եվրոմիության կողմից, եւ հիմա ուղակի որևէ զսպիչ բան չկա, եւ մենք տեսնում ենք, թե ինչ է երկրում կատարվում, եւ թե ընտրությունների, թե ժողովրդավարության, թե իրավունքի գերակայության, թե դատական համակարգի, թե արդարացի կառավարման, հա, կոռուպցիայի դեմ պայքարի առումով որևէ բան չկա, որևէ արձանագրելի փաստ, արդյունք չկա, որ մեր երկիրը գնում է դեպի, հա, ինչ որ զարգացման ճանապարհով։ Հետևաբար մենք չենք բավարարելու, ես անգամ զարմանում եմ,
Օրինակ 50 բալերից մենք հավաքել ենք 48։ Եթե ես գնահատել լինեի, կարող եմ քիչ ավելի խիստ մոտենայի։ Ես կարծում եմ, այդտեղ նաև յուրօրինակ ուղերձ կա Հայաստանին ուղված, որ այ եթե սպասվող ընտրությունները չանցկացվեն այնպես, ինչպես օրինակ ժողովրդավարական պետություններում չափանիշներին չհամապատասխանեն, ապա ավելի լուրջ խնդիրներ ենք մենք ունենալու։ Այսինքն նախապայմանը միանշանակ ես կարծում եմ դա սպասվող ընտրություններն են, եւ դրա շրջանակներում ժողովրդավարության ինդեքսի, իրավունքի գերակայության ինդեքսի, դատական իշխանության դերի, հա, եւ նաեւ արդարացի կառավարումը, որը մեծ հաշվով արդեն կապված է նոր վարչապետի հետ, հա, որի հետ կապված պետք է ասեմ միայն խոսքեր ենք լսում, հա, ինչ որ գեղեցիկ ասուլիսներ բանանք եկան, հարցազրույցը գնաց, չէ, անիմաստ, ոչ մի բան չկա տակը, ոչ մի բան։ Հիմա քննարկում ենք բյուջեն, բոլոր առաջարկները մերժվել են, զրո համագործակցություն պատգամավորների հետ կառավարության կողմից, այսինքն ինչ որ ասվում է, ես պաշտոնապես հայտարարում եմ, նրանք օդու մարված հայտարարություններն են, որևէ ռեալ բան, որևէ արդյունք չկա, որևէ ուղղության հետ կապված։ Վերջին ամենաթարմ օրինակը տիմ ընտրություններն են, տեսեք ինչա տեղի ունեցել։ Այսինքն այդ ձևի տիմ ընտրություն անցկացնող երկրին հնարավոր է, որ թույլ տան հազարամյակի մարտարաններից օգտվել։ Այս իշխանության համար ավելի կարևոր է Վանաձորում զորբայությամբ գնան մի հատ քաղաքապետի կաբինետ զբաղացնեն, քան որ հազարամյակի մարտարավերներով Հայաստանը մի $200 միլիոն ծրագրեր իրականացնի եւ օգտվի այդ ֆինանսավորումից։ Այս էլ այն դեպքում, որ խորը տնտեսական եւ քաղաքական սոցիալական ճգնաժամի մեջ են։ Պարոն Մարուկյան, այդ դրամաշնորհներն հիմնականում պետք է ուղղվեն գյուղատնտեսության ոլորտին, գյուղական համայնքների զարգացմանը։ Հիմա առանց այդ 235 միլիոնի ձեր գնահատմամբ կառավարությունն ի վիճակի կլինի փոփոխություններ մտցնելու այս գյուղական համայնքներին։ Ոչ միայն, որքանով որ ես հիշում եմ, այնտեղ նաև ինֆրաստրուկտուրաների մնայուն այդ արժեքների հետ կապված բաներ կային, հա, եւ դրա հետ կապված մենք որևէ բան չենք ստանում, եւ կառավարությունը բնականաբար իր ունեցած հնարավորություններով որևէ բան չի կարող անել։ Այսօր էլ երկրում, եթե մի ինչ-որ շինարարություն կա, ճանապարհաշինություն, բան, հա, այդ ամեն ինչը արվում են միջազգային էլի մեզ տրված վարկերի հաշվին, իսկ դու գիտեք, որ մենք մեր արտաքին պարտքի առումով ուղղակի անցել եւ սովետական միության ժամանակ որ ասում են, հա, հասնել եւ անցնել Միացյալ Նահանգներին, հա, անցել ենք բոլորին, էլի։ Այսինքն այս առումով խայտարակ վիճակ է, եւ բնականաբար Հայաստանը պետք է փորձի օգտվել այդ ռեսուրսներից, ինչը տեսեք չի արվում որևէ բան, որ օգտվենք։ Ավելին ասեմ, դուք այդ հարցը չտվեցիք, բայց ես ասեմ, Եվրոմիությունը ունի ծրագիր More for More, ավելին ավելի դիմաց, ինչը նույնպես արկախված է ժողովրդավարության մեր խայտառակ ինդեքսի հետ կապված։ Եվ Հայաստանը ելի հնարավորություն ունի դիմելու More for More ծրագրին, հա, ավելին ավելի դիմաց, որ գումարներ ստանա, որը որ ուղակի ֆինանսավորում է պետական բյուջեի մեջ մեր դեֆիցիտի հետ կապված, բայց ռիսկ չեն անում, որ դիմեն։ Ինչու՞, որովհետև գիտեն, որ խայտառակ ինդեքս ունեն ժողովրդավարական ազատությունների, հա, դիմեն կամ հետո ստանան քեսից մի ինչ-որ վատ բան անեն, ասենք Վանաձորի խայտառակության նման մի խայտառակություն անեն, հետո ո՞վ է տակից դուրս գալու։ Էս է մեր վիճակը։ Իսկ խոսելով կառավարության, հա, գործունեության մասին, որից եւս կախված է հենց այդ նման ծրագրերին համապատասխանելը, տեսեք, վարչապետ Կարեն Կարապետյանը նշում է, որ ընտրություններին ընդառաջ դժվար է ներդրողներ գրավել, տնտեսությունն ակտիվացնել, քանի որ կարծես թե սպասման փուլ է ոչ խորհրդարանական ընտրություններ։ Գիտեք, ընտրություններից հետո էլ պետք է ասեն հետընտրական պրոցեսներին, հիմա էլ դրա համար է դժվար, որովհետև կեղծել են ընտրությունները, այսինքն անընդհատ ինչ-որ մի բան կարելի է ասել։ Ես կարծում եմ, որ նոր վարչապետը իր գալով կարող է այդ ձևավորված դրական ակնկալիքները բավարարել որոշակի արագ ռեֆորմներ անելով, որոշակի փոփոխություններ, օպտիմալացում, հա, տեսեք, օպտիմալացման մասին ամեն օր խոսում են, բայց օպտիմալացում մեծ հաշվով չկա, այսինքն դրատակ որևէ բան չկա, անգամ փոխմարզպետներին ռիսկ չեն անում կրճատել, նույն հարցը նոր տալիս է։ Այսինքն այս առումով ես տեսնում եմ, որ այո, նախընտրական փուլը որոշակի տուրբուլենտ փուլ է, բայց արդարացնել ամեն ինչ դրանով, որ այ որ ընտրությունները բանա դրամար չեն կարողանում բանանել, հիմա ընտրություններից հետո արդեն ամեն ինչ ունի մեջ կնգնի բան, դա ուղղակի մի քիչ շատ է, էլի, ուժացվում է այդ փաստարկը եւ արդարացում դրատակ գտնում են։ Նաեւ կան փաստը, որ նոր կառավարությունը ասում էր, որ մենք կարճաժամկետ ծրագիր ենք ներկայացնում, այդ կարճաժամկետը պետք է դիտարկել հենց մինչ խորհրդարանական ընտրությունների փոփոխությունը։ Գիտեք, բնական է, որ ընտրությունից հետո կառավարությունը պետք է ծրվի եւ նոր կառավարություն ձևավորվի, բայց գոնե մինչեւ ընտրություններ իրենք իրենց պատասխանության շրջանակներում եղած այդ ակնկալիքների շրջանակներում պետք է ինչ-որ ծրագրեր իրականացնեն, պետք է ինչ-որ մի բան փոխեն, ինչ-որ մի նոր բան ներդնեն, ինչ-որ արժեք ստեղծեն, որ հիշվեն, հա, Հայաստան
Հայաստանի պատմության մեջ, թե այս մարդիկ եկան ինչ արին։ Ասենք ինչ արին, եկան ասուրիստներ արին ամեն օր ինչ որ AGBU-ի հետ, հետո ԼԶԼՄ-ների բան, ինչ որ լիքը խոսակցությունը տակը ոչ մի բան։ Ինչ կա, ասենք, ինչ է կարել։ Ասենք կոնկրետ բյուջեից էր մոր ոչ մի բան։ Կառավարության ծրագրից նույնը, մի կառավարության ծրագիր, որ Եվրոմիության պես ներդրողին, որը որ Հայաստանում առաջին տեղում է գտնվում, ամենամեծ ներդրողն է Եվրոմիությունը։ Տեղավորում է Եվրոմիության գերակայությունը, հարաբերությունը, չգիտեմ, 15-րդ կետում, չգիտեմ որ կետում։ Այդ կառավարությունը ինչ կարող անի։ Դա շակմոր այդ կառավարությունը, այդ ծրագիր գրողները, իրական իրավիճակի գնահատականը իրանց մոտ սխալ է, ելակետային խնդիրներ կա։ Այսինքն ամենամեծ ներդրողին հետ են մղել, չգիտեմ ուր, ու առանձին սկսել են դասակարգել Գերմանիան, Ֆրանսիան, Հունաստանը, հա, այսինքն Եվրոմիությունը ավելի ստորադասված է, հա, քան Գերմանիան, Ֆրանսիան, բան։ Այսինքն բոլոր առումներով իրենց մոտեցումները անտեսլական կառավարության մոտեցումներ է, այսինքն այս կառավարությունը, այս մարդիկ, ասենք եկերեն ինչ որ ուզում են արագ ինչ որ բան անեն այդ մենեջերական մոտեցումներով, բայց դրանով էլ չեն կարողանում անել, որովհետև հերահար տեսլականը ակնհայտ չի, պարզ չի, չի երևում եւ չունեն էլ մեծ հաշվով։ Քաղաքական տեսլական պետք է ունենա կառավարությունը։ Կառավարությունը չի կարող լինել տենց մենեջերների խումբ, հա, եւ անգամ եթե այդպես էր, ապա ուրեմն չպիտի դառնային հանրապետական կուսակցության անդամներ։ Եթե դառել են, ուրեմն քաղաքական տեսլականը թող ասեն, ինչ են ուզում անել։ Պարոն Մարուկյան, վերադառնալով համ հազարամյակների մարտահրավեր թեմային, 2008 թվականի մարտի 1-ի դեպքերից հետո դադարեցվեց այդ կասեցվեց ծրագիրը, մոտ 70 միլիոն դոլարի ծրագիր չիրականացավ, հետո Սերժ Սարգսյանի իշխանության օրոք 2 տարի 9-ից 11-ը դա ֆինանսավորվեց, երկին մենք մասնակցեցինք այդ ծրագրին, համապատասխանեցինք, կարծես թե ու փաստորեն 2009-ից 11 թվականին այդ ծրագրից մեզ փոխանցվեց, հիմա չի փոխանցվում, այսինքն կարող ենք ասել, որ 2016-ին մենք 11-ի 10-ի 9-ի համեմատ հետընթաց ենք գրանցել։ Այո, որովհետև մարտի 1-ից հետո գոնե իշխանությունը ստիպված էր ելնելով իրավիճակից որոշակի փոփոխություններ իրականացնել, որոշակի ռեֆորմներ անել եւ գնալ զիջումների։ Եվ նաեւ միջազգային ճնշում կար դրա հետ կապված։ Հետո մենք սկսեցինք դառնալ Եվրասիական միության անդամ իր բոլոր հետևանքներով։ Իսկ այդ հետևանքները մենք տեսնում ենք, այսինքն մենք չենք կարողանում օգտվել այդ կարևոր ռեսուրսներից, որ արևմուտք ունի եւ բաց է թողել դուրը Հայաստանի համար, որպեսզի օգտվենք, բայց ինքներս չենք համապատասխանում, որտեղ որևէ բան չենք անում այդ ուղությամբ։ Եթե իշխանությունը այդ ուղությամբ գործողություններ կատարի, նա վտանգի տակ է դնելու ինքն իր իշխանությունը, որովհետեւ վերջին հաշվով այդ ազատությունները տալը վերջում բերելու աննան, որ այդ ազատությունների շրջանակներում Հայաստանի ժողովուրդը, միջին խավը, հա, սելու ավելի լավ ապրել, տնտեսական վիճակը ավելի է բարելավելու եւ հարաբերական քուսակցություն չի կարողանալու, թեկուզ անգամ իր այս ռեյտինգային ընտրակարգով, հա, փողով մողով ձայն առնել, այնպես անել, որ ինքը վերարտադրվի։ Այսինքն ազատությունների երաշխավորումը ուղղակի կապված է իշխանությանը, իշխանությունը կորցնելու վտանգի հետ։ Հիմա տեսեք, ընտրությունը որն է, ընտրությունը բնականաբար իշխանությունը կատարում է իր իշխանությունը պահելը եւ ոչ թե պետության շահերը։ Այսինքն նման ծրագրերի չափորոշներին չհամապատասխանելու պատճառները ոչ միայն ակնված են այս դեպքում երկրի ներսում, այլև արտաքին քաղաքական ու տնտեսական կողմնորոշման։ Այո, տեսեք, մենք Եվրամիության կողմից իրականացվող ծրագրերը տարեստարի մենք կորցնում ենք։ Եվ ինչու ենք կորցնում, որովհետև մենք ընտրություն ենք կատարել։ Մենք միացել ենք Եվրասիական միությանը։ Հիմա նենք Եվրասիական միության տեսանկյունից ինչ ունենք, այդտեղ որևէ ռեսուրս մեզ համար, այդտենց դուրը բաց որ մենք կարողանանք օգտվել, հա, չկա։ Եվ ասում են, դե մեծ շուկայա, գնացեք օգտվեք, եթե դուք չեք կարող, դա ձեր խնդրեմն է։ Բան, այստեղ կա որոշակի արդարացի փաստարակ, որ գոնե այս առումով էլ չեն կարողանում որևէ բաներ, որովհետև շատ ապաշնոր վիճակ է, բայց միևնույն ժամանակ պետք է համեմատության մեջ տեսնենք, որ մեր շահերը մեծ հաշվով չեր համընկնում Եվրասիական միության հետ։ Մենք պարտադրաբար մտել ենք եւ դրա հետևանքով շատ մեծ բաներ ենք կործել, թե տնտեսության առումով, թե մեր երկրի միջազգային վարկի, դերի նշանակության, մեր խոսքի առումով։ Մեզ դատում են այդ երկրների հետ հավասար եւ արդյունքը այնա, ինչ որ ունենք, ու անգամ ես զարմանում եմ, որ որոշ մարդիկ զարմանում են սրա հետ կապված, էլի։ Իսկ այս չափորոշներին չհամապատասխանել ԱՄՆ-ի կողմից կարող ենք դիտարկել որպես մեսիջ ուղղված։ Ես արդեն ասացի դա, որ նաև ընտրությունների հետ կապված մեսիջ կա դրա մեջ։ Եվ նաև Եվրամիության կողմից իրականացող ծրագրի հետ կապված։ Որտեղ ինչ են ասում, ասում են, մեզ հետաքրքիր չի ով է ընտրվում։
մեծ հետաքրքիրը ինչպես եք դուք ընտրություններն անցկացնում։ Հա, որքանով եք հավասար հնարավորություններ տվել, որքանով են քաղաքական ուժերը մրցակցային պայմաններում մրցակցության մեջ մտել եւ ինչ հատերի ունենում, հա, ինչ որ բռնություններ, բաներ, հա։ Այսինքն էս ամեն ինչը վերջնարդյունքում գալիս է չափորիչների մեջ տեղավորվում է արդարացի կառավարում, կոռուպցիայի դեմ պայքար, իրավունքի գերակայություն։ Եվ այդ ամեն ինչը հիմա ես պետք է ասեմ, որ մոնիտորինգի տակ է եւ հիմա այս նախընտրական փուլում, ընտրական ընթացքում կոնկրետ քարոզարշավի եւ նաեւ հետընտրական շրջանում մենք մոնիտորինգի տակ ենք լինելու։ Հազարամյակների մարտահրավեր ծրագրին Հայաստանի մասնակցության թեմայի շուրջ զրուցել ենք նաեւ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի տնօրեն Վարուժան Հոկտանյանի հետ։ Ես նայեցի այդ ցուցանիշները, կարծես թե ինչպես եւ նախորդ անգամ եղել էր, երբ որ Հայաստանը ներգրավեց առաջին անգամ, այն ժամանակվա պես նորից վերցնում են մի շարք ցուցանիշներ, ընդ որում ավելի շատ, քան թե այն ժամանակ էր։ 3 ուրեմն դասակարգման 3 խմբերի էին ցուցանիշները՝ տնտեսական, քաղաքական եւ սոցիալական, եւ այդ 20 ցուցանիշներով նայում են, թե բավարարում է արդյոք տվյալ երկիրը այն շեմին, որը անհրաժեշտ է, որպեսզի տվյալ երկիրը հավակնի դառնա այդ ստանալու այդ ծրագրով ֆինանսավորում։ Մի քանի ցուցանիշներով այս 2017 ֆինանսական տարվա համար, որը ամերիկյան, ես նկատեմ, ֆինանսական տարին, որը սկսվեց հոկտեմբերի 1-ից եւ կավարտվի մյուս տարվա սեպտեմբերի 30-ին, այդ ֆինանսական տարվա համար արդեն հրապարակվեցին, եթե չեմ սխալվում, նայելով իրենց կայքը, դա նոյեմբերի 3-ին էր հրապարակվել, եւ Հայաստանի տվյալները կարծես թե չէին բավարարում։ Ես անկեղծ ասած չգիտեմ ներկայումս ինչ ձևով է դա որոշվում, օրինակ այն ժամանակ այսպես էր, որ պետք էր առնվազն ամենաշատը 3 ցուցանիշներ չբավարարեին, որպեսզի շարունակ վերծրագիրը։ Եվ ոչ այն մարտի 1-ի դեպքերը, այլ երբ որ վերջնականապես Հայաստանի համար կանգնեցվեց այդ ֆինանսավորումը, պատճառը նա էր, որ 3-ից ավել ցուցանիշներ, այսպես ասած, գտնվում էին կարմիր գոտում, այսինքն արդեն չէին բավարարում։ Եթե հիշում եք, մարտի 1-ի դեպքերից հետո միայն ծրագրի մի մասը կանգնեցվեց եւ կարծեմ ճանապարհաշինության մասներ, բայց ռոկման մասը շարունակվում էր։ Երբ որ արդեն Հայաստանի ցուցանիշների այդ թիվը անբավարար ցուցանիշների դերազանցեց 3, այն ժամանակ կանգնեցվեց։ Սա ուղղակի ես հիշողությամբ եմ ասում։ Ներկայումս ես չգիտեմ, որ ուրեմն ինչպիսին են այժմ այդ ուրեմն բավարար պայմանները ֆինանսավորման համար պայքարելու, բայց որքան ես տեղյակ եմ, Հայաստան այս անգամ էլ չի բավարարել այդ պայմաններին։ Կոնկրետ ես կարող եմ ասել մեր ոլորտը, հակակոռուպցիոն, որ հենց կոռուպցիան այդ ցուցանիշներից մեկն է, որը չի բավարարել։ Իրենք վերցնում են ոչ թե մեր կազմակերպության, այլ հենց համաշխարհային բանկի տվյալները, իրենք նույնպես ունեն այդ կոռուպցիայի կառավարում ուրեմն ցուցանիշը, այդ ցուցանիշով այնտեղ այսպիսին է, ուրեմն կարծես թե ես ինչպես հասկացա, այդ հազարամյակի մարտահրավերների կորպորացիայի մոտեցումը, իրենք նայում են հետևյալ կերպ, որ այսպես կոչված percentile-ին խմբում է գտնվում Հայաստան, percentile range, այսինքն այսպես ասենք 10% ամենա վատ երկրներ, հետո հաջորդ 10-ից 20%, 20-ից 30%, Հայաստանը 40-ից 50-ի մեջ է գտնվում, այսինքն մակարդակը կոռուպցիայի 50%-ից ավել երկրներում ավելի ցածր է, քան թե Հայաստանում։ Կարծես թե ես որքան հասկացա, Հայաստանը պետք է հայտնվի առաջի 50%-ի մեջ։ Ներկադրությամբ Հայաստանը 48% է իր այդ թիվը, այսինքն դա նշանակում է, որ Հայաստանում 52% երկրներ ավելի լավ վիճակում են գտնվում կոռուպցիայի առումով, քան թե Հայաստանը։ Այն ժամանակ, երբ որ դա հասնի 50% եւ ավելի քիչ, այսինքն Հայաստանը հայտնվի առաջի
կեսում, այդ ավյուսակի վերևի կեսում, առայժմ ներքևի կեսում, եթե կիսենք ավյուսակը, երկրների կեսը ավելի լավ վիճակում, կեսը ավելի վատ, Հայաստանը երկրորդ կեսում է գտնվում. Դա է պատճառը, որ պատճառներից մեկը, այսպես ասենք, ես չգիտեմ, որտեղ որքան ես նկատեցի, նույն կարմերի մեջ են գտնվում, այսինքն անբավարար են նաև քաղաքական ազատությունների ցուցանիշը, անբավարար են նաև տեղեկատվության ազատության ցուցանիշը, դա քաղաքական ուրեմն ցուցանիշներից է, քաղաքական այդ խմբի, նաև սոցիալական խմբի ցուցանիշներից անբավարար էր կարծեմ առողջապահությանը հատկացվող պետական բյուջեից այդ միջոցների չափը, և նաև այսպիսի մի ցուցանիշ կա, ես ուղղակի ինքս չեմ խորացել, նախնական կրթությանը տրվող ֆինանսավորման չափով, սա նույնպես անբավարար էր, կարծես թե 5 այդպիսի ցուցանիշ մի խոսքով կար, տնտեսական ցուցանիշները, այդ տնտեսական խմբի ցուցանիշները բոլորը դրական էին, ես հիշում եմ, կանանչի մեջ էին, քաղաքական այդ 3-ն եմ հիշում, իսկ սոցիալականից այդ 2-ը, որ չկային։ Հիմա ինչից ելնելով է Հայաստանը դուրս մնացել այդ ցուցակից, ես չեմ կարող ասել, արդյոք նախկին այդ մոտեցումներ, որ ամենաշատը 3 ցուցանիշ պետք էր լիներ բացական, այսինքն չբավարար էր շեմը, թե այլ պատճառեր, ես դա չեմ կարող ասել, բայց այդ 5 ցուցանիշները չեն բավարարում, դա ես կարող եմ ասել, ինչ-որ աշխատանք պետք է տարվի, որ այդ ցուցանիշները բացական չլինեն, կամ էլ դա էլ երկրորդ տարբերակը կա, որ այլ երկրների վիճակը այնքան վատանա, որ դրանց համար Հայաստանը ավելի լավ վիճակում լինի, որտեղ որքան գիտեմ, համենայն դեպս նախկին ծրագրում այդպես էր, վերցվում էր այդ խմբի երկրների համար այսպես կոչված մեդիան արժեքը, ոչ թե միջին, այլ մեդիան արժեքը, այսինքն հետևյալ տիպ, օրինակ կա 30 երկիր, վերցվում էր 15 և 16-րդ տեղում գտնվող երկրները, որ ասենք տվյալ ցուցանիշով նայում էին, դասակարգում էին, ամենալավից ամենավատը, 15-16-րդի միջև կամ 15, եթե 31 է, մեջ տեղը 15-ն է, ուրեմն, այդ դրանից ավելի, 15-րդ տեղը գրավածից ավելի լավ պետք է լինի, հիմա եթե շատ երկրներ նահանջեն, դա էլ կարող է Հայաստանին օգուտ տալ, Հայաստան այլևս աղքատ երկրների շարքում չի, սա էլ երևի ինչ-որ տեղ իր ազդեցություն ունեցավ, այսինքն միջինից ցածր է, որտեղ նայում են, դա նույնպես կար, ես այն ժամանակ էլ կար, հիմա էլ կա, որ կատեգորիայում է գտնվում երկրների, կան աղքատ երկրներ, միջինից ցածր եկամուտ, միջին, միջինից բարձր և հարուստ, ասենք այս ծրագիրը աղքատների և միջինից ցածրի համար է, Հայաստանը աղքատ երկրների թվում չի, այլ միջինից ցածր եկամուտ ունեցողների թվում է, այսինքն մեկ շնչին ընկնող համախառը ներքին արդյունքով, եթե նայում ենք, այդ երկրների մեջ են նայում Հայաստանի դիրքը, հիմա այդ երկրները չեմ կարծում, որ ավելի կվատանա վիճակը այդ երկրների, ու ավելի ճիշտ կլինի, որ Հայաստանը դիմելուց առաջ իսկապես բարելավի այդ ցուցանիշները, այդ թվում և կոռուպցիային, եթե աղքատ երկիր ենք, իրական աղքատ երկիր ենք, ապա իհարկե նշանակություն ունի, ինչ-որ հարցեր կլուծեն, եթե չթալանվեն այդ գումարները, որոշակի և ենթակառուցվածքների բարելավման և այլ խնդիրներ միգուցե լուծվեն, բայց գիտեք ինչ, ես մի ուրիշ բան կուզենայի, որ լիներ, միգուցե դա այնքան էլ ընդունված չի ասել, բայց եթե նկատել եք, նորմալ երկրները չեն դիմում այդ ծրագրին, ու ես կուզենայի, որ մենք էլ չդիմեինք, այսինքն մեր պայմաններն այնպիսին լինեին, որ մենք մեր բյուջեյով, մեր միջոցներով կարողանայինք իսկապես առաջ գնալ, զարգանալ, ոչ թե հույսներս դնել այդ ձրի փողերի վրա, դա աղքատ, իսկ ասեն շատ ողորմելի վիճակում գտնվող երկրների ցանկությունն է, մեկ այլ մոտեցումն էլ կա, երբ որ դա սկսվել էր այդ ծրագիրը, այն ժամանակ ասվում էր հետևյալը, որը նույնպես Հայաստանում չկայացավ այդ երևույթը, տալիս էին այն երկրներին, որոնք այո լավ վիճակում չէին տնտեսական, աղքատություններ այն, բայց
կային որոշակի նախադրյալներ այդ երկրների ժողովրդավարացման տեսանկյունից։ Ամենայնպես Հայաստանը այդ ճանապարհով չգնաց, ինչպես նշեցինք արդեն մարտի 1-ի դեպքերը դրա ապացույցներ, եւ դժվար թե եթե առավելևս այս գալիք ընտրություններն էլ նորմալ չանցնեն, դժվար թե մենք կարողանանք, այսինքն այստեղ միայն կոռուպցիայի խնդիրը չէ։ Եթե չկա ժողովրդավարացում, այդ ծրագրի վրա հույս դնելը անիմաստ է դառնում։ Այնպես որ առաջին հերթին պետք է մտածել իշխանությունները, առաջին հերթին, ինչպես անեն, որ այդ ընտրությունները չդառնան այն մարտի 1-ի սցենարով կամ այդ անարդարություններ չլինեն, և դրա պատճառով իսկապես լրիկը փակվի այդ հնարավորություն։ Մենք կոմպլիմենտալ քաղաքականություն ենք վարում, մենք կարող ենք լինել և Եվրասիական միության մեջ, և ՀԱՊԿ-ի մեջ, և նաև գումարուզել արևմուտքից, թե մինչև երբ կշարունակենք այս լարախաղացությունը, տեսնենք, մինչև որ դա հոգնեցնի կողմերից որևէ մեկին։ Մենք գտնվում ենք փաստորեն ոչ լավ վիճակում, կոռուպցիայի առումով, դա իհարկե լավ բան չի։ Հիմա մի կերպ հասնենք 50% ու ուրախանանք, աշխարհով մեկ լինենք, որ տեսեք 50%-ը, դառանք 51%, ես գիտեմ, Վրաստանին շատ ավելի երևի բարձր ցուցանիշ է։ Նորից եմ ասում, մենք պետք է մոտենանք մի քիչ այլ ձև, մոտեցումներ էլ պետք է ունենանք, այսինքն ոչ թե պետք է փորձենք բավարարել այդ ցուցանիշներին, որ փող ստանանք, այլ ինքներս այդ ինքնաբավ լինենք, դրան պետք է գնանք, ոչ թե անընդհատ փորձենք գտնել ինչ-որ այդպիսի աղբյուրներ։ Սրա մասին պետք է մտածել, և շատ ավելի ճիշտ կլինի, որ այդ ուղղությամբ աշխատանք տարվի, քան թե փորձել, այսպես ասենք, ազնիվ և ոչ այնքան ազնիվ մեթոդներով փորձել ցուցանիշ բարելավել, ոչ այնքան կորեկտ, ես նկատի ունեմ ինչ-որ օրենք փոխելով, ասել տեսեք, մեր մոտ ինչ լիբերալ օրենսդրությունն է, տեսեք, մենք մեր օրենսդրությունը ինչպիսի պայմանների ապահովում, մենք սիրում ենք, չէ, անդադար ասել, որ այս օրենքով մենք շատ արագ կարող ենք ընկերություն բացել, հետո բացեցինք, հետո ինչ ենք անում, հետո շատերը փակում, մեծ մասը փակվում, հա, որտեվ չկա տնտեսական բավարար ակտիվություն, չկան պայմաններ, որ նրանք կարողանան նորմալ աշխատել։ Սրա մասին պետք է մտածենք։ Այսօրվա 30 րոպեներին առանձնացրել ենք այսքանը, կհանդիպենք։